կախիչին ձեռ ենք տալիս, ընկնում ա, որտեղ գնում ես ջուրը կաթում ա, էլ չեմ ասում ես չկացա, 5 ամիս, մեր, չգիտեմ ում, բացատրել, որ պետք չի զուգարանում թափանցիկ ապակի դնել, աչ ակնհայտ բան ա, չէ, թվում ա, թե շատ պարզ բան ա, զուգարանում, զուգարանի պատուանը, ինչի ա թափանցիկ պատից, ասենք դրա համար պետք ա բան անել, հատուկ գիտելիքներ ա պետք ունենալ, բայց ընդհանուր առմամբ, գլոբալ պրոբլեմը ես տեսնում եմ, ես ցավոք սրտի չգինեմ, ինչ կարող ա նույնիսկ պատես ա ասելը, բայց ես 5 տարի դրա մասին խոսում եմ, նույնիսկ ավելի, բայց մենք այդ շինարարության ընդհանուր են ընկալումը, որ շինարարությունը մի բան ա, որը շինարը սենց պտի մի կերպ սենց տա, ինչ որ ձևով հանձնի օգտագործողին, եւ օգտագործողը մինչև հաջորդ շինարարությունը պետք ա տարապի տեղ, այսինքն շինարարության հանձնումից գործնականում 3 օր անց սկսում ա վերանորոգման գործընթացը, եւ այդ վերանորոգման գործընթաց շարունակվում ա մինչև այն ժամանակ, մինչև այդ շենքը կքանդեն 0-ից կսարքեն, եւ էլի նույն անընդհատ վերան այդ շինարարական, ինչ ասեմ, այդ պրառաբային կուլտուրան մեր մոտ խորը նստած ա, որ ոչինչ, դե կկոտրի, կսարքեն, մի հատ տենց հին հայտնի անեկդոտ կա բանի մասին, որ մեկը տան տանիքը փոխելու ա ելնում, հրավիրում ա այդ տանիքագործին, վերջում դե արդեն հաջողություն են անում, այս տանիքագործը բերում ա մի տասած սենց դույլ ա տալիս, ասում են ես ինչ ա, ասում ա, հա երեկ ինչ ասում է, ասում են խնայողություն ենք արել, խնայողություն, ես տանտերն ասում ա ես ինչ ա, դե ասում ա թիթեղից մի քիչ ավելացել էր, մի տասած դույլ եմ սարքել, որ որտեղ կաթի դնես տակը, սա լրիվ մեր մասին ա, սա անեկդոտ չի, սա իրականություն ա մեր մասին, և ես կներեք, ես չեմ կարծում, որ այստեղ մենք պետքա ինչ-որ բաներ անենք, կոմպրոմիսներ անենք, այստեղ սա պետքա ունենա կոնկրետ հետևանքներ։